Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի TV1 Talk Show-ին։ 26-ամյա Ալլա Հակոբյանը պնդում է, որ իր ընտանիքը քանդվեց ամուսնու Սլավիկի թեթև ձեռքով։ Ընկերներին բերում էր լսում էր տունը օղի համար, որ իրան բերեին օղի, հետը գոնե մի հատ հաց, որ երեխեքը ուտեին, որ ինքը չգնար աշխատեր։ Երեք անչափահաս երեխաների մոր Ալլայի համար այսօր միակ հնարանը իր մայրն է։ Մամաս իմ երեխաներին սովաշ չի թողում, գիշերվա որ ժամն էլ ուզում է լինի, գոնե մի կտոր հաց բերում է։ Ամուսնուց հեռու Ալլան փորձում է նոր կյանք սկսել ու ապրել հանուն զավակների։ Ինչու Ալլայի ամուսինը լքեց կնոջը եւ երեք երեխաներին։ Ինչու են նախկին ամուսինները միմյանց մեղադրում բաժանման մեջ եւ նրանցից ով ինչ բացահայտումներ կանի, կիմանանք երկրի TV1 Talk Show-ի տաղավարում։ Ով է փախել կիսաբաց լուսամուտներից ներս։ 16-ում նա որոշեց ամուսնանալ եւ չհաջողեց, ինչպես եւ շատ դեպքերում դա լինում է։ Դիմավորում եք մեր հյուրը Ալլա Հակոբյանն է։ Բարի երեկո, Ալլա, ինչով է պայմանավորված այդ շտապողականությունը 16-ում ամուսնանալու։ Դե չգիտեմ, չի հասկանում, որ 16 տարեկանում կարելի է ընտանիք կազմել ու չգիտեի, չէի գիտակցում, թե այդ ընտանիք կազմելու հասկացողությունը բառը ինչ կարա լինի վերջում, հետագայում։ Ստիպում էր ձեզ ինչ-որ մեկը։ Չէ, ինչ-որ մի բան չէր ստիպում, այդ որոշումը կայացրել եմ ես։ Առանց խորհրդի, առանց խորհրդի, դաժե ծնողներս համաձայն չեն եղել, որ ես պետք է պսակվեմ, ամուսնանամ։ Ես կայացրել եմ այդ որոշումը ու ամուսնացել եմ։ Իսկ ինչով էր որոշումը պայմանավորված։ Սիրում էիք, կարծում էիք, որ ժամանակն է։ Չէ, դաժե սիրել չգիտեի ինչ բան, հա։ Ահա։ Չէի սիրում։ Լավ, հանուն ինչ-որ մի բանի արել եք, չէ՞։ Չէ, ոչ մի բանի հանուն, դպրոցից դուրս եկա, հետո այնտեղ ստացվա, որ իրանք եկան մեր տուն ինձ ուզելու, այնտեղ նստեցին, խոսացին, հասկացանք իրար ընդամենը։ Հետո նույն օրը չգիտեմ ինչ եղավ, ինչ ինձ ստիպեց, որ ես պետք է այդ նույն օրը նշանը դնեմ մատս, ու նշանը դրեցին, գնացին։ Նշանը դնելուց հետո արդեն մտածում էի, որ նշանը հետ տամ, կարող է դասարանցիներս խնդան վրայս կամ հարազատներս կասան, խի նշանը հետ տվեց, ինչներ պատճառը, ու ես գնացի այդ քայլին մինչև վերջ, բայց իմ հարազատները ընդհանրապես կապ չունեին ու չգիտեին, չէին գիտակցում։ Երբ հասկացաք, որ ի վերջո կարևոր չէր դասարանցիները ինչ կմտածեին, ծնողներից գոնե պետք էր հարցնել, կարծիք իմանալ, այդ որ սխալ է կարել։ Արդեն երեք երեխայից հետո, որ ես լուրջ սխալ եմ արել, ճիշտ է, այսօր իմ երեխաները իմ համար ամեն ինչ են, բայց արդեն ուշ էր։ Ալա, քանի տարվա ամուսին եք եղել Սլավիկի հետ։ Մինչև բաժանումը 6-7 տարվա ամուսին ենք եղել։ Որ տարիքից սկսվեց, որ թվականից սկսվեց կամ որերոր տարվանից սկսվեց խնդիրը, որ հասկացաք, որ արդեն 2015 թվականից, երբ որ ծնվավ աղջիկս ու երբ որ գնացին երեխեքս դպրոց, դրանից հասկացան, որ շատ ծանր է խնդիրը, չեմ կարում երեք երեխան պահեմ, ոչ տուն ունեմ, ոչ աշխատանք, ոչ հացի փող կարում եմ վաստակեմ, որ երեխաներ սպահեմ, դպրոց պարտեզ, սա խնդիր է։ Երբեք չէր աշխատում։ Չէ, ինքը չէր աշխատում, աշխատացնել ասենք 5000 դրամ թող լինի իր աշխատածը, 5000-ից 1000 կամ 2000 դրամ էր տունը բերում, մնացած ընկերների հետ ուտում էր, խմում էր, նոր տուն էր գալիս։ Տեսանյութում առաջին ասում էիք, որ ընկերներին հրավիրում էր, որ օղու հետ մի հատ էլ հաց բերեին։ Հա, ճիշտ է։ Այդպես էիք ապրում։ Այո, այդպես էինք ապրում իրանց գյուղում, հետո որ ես հասկացամ երեխաներս, ես մի տան մեջ չենք կարա, իր ընկերները անընդհատ օղիներով, իր դաժե հոպարի տղան օղիներով ամեն անգամ ամեն երեկո գալիս էին մեր հանգիստը խանգարելու, երեք երեխա ունեի իմ արդեն ես ու չէին ուզում, որ իրանք մեր տան մեջ գային, խմեին, ինձ անհանգստություն էին պատճառում։ Դուք ձեր ներսում էիք պահում այդ անհանգստությունը, թե ամեն դեպքում փորձում էիք կիսվում։ Չէ, ես ոչ մեկի հետ չեմ կիսվել, դաժե հարևաների հետ չեմ կիսվել, որ իսկ ամուսնու հետ չէ, պահանջ որպես։ Ամուսնու հետ ես իրան հազար անգամ ասել եմ, որ մի բեր, սխալ ես անում, բայց ինքը չէր հասկանում, ինքը հասկացել է, չէ, ինքը կներեք, չի հասկացել, մենք տեղափոխվել ենք
ատաղից դրա պատճառով սուտ։ Մենք հանդիպեցինք ձեր ամուսնու հետ, առաջին հարցը, որ իհարկե տվեցինք, ալկոհոլի հետ սեր ունենալն էր եւ ոչ միայն։ Ես ոչ կրվել եմ իր հետ, ես ոչ ասենք իրան ծեծել եմ, ասել եմ գնաստից, չեմ ասել։ Ինքը թողա գնացել է, հիմա ես ինչ անեմ։ Երեխեքին տենալու հարցումներ կարամ ասեմ ես։ Ես միայն քանական փորձեր եմ որ տենամ, չեմ կարած տենամ, որովհետև ես արդեն չեմ իմացի, իրանք կոնկրետ որտեղ են մնում։ Չգիտեմ, ասենք ես գիշեր ցերեկ գործ եմ արել, աշխատել եմ, վերել եմ պայել եմ իրանց, այնի չի, որ ես գնացել խմել եմ կամ չեմ եկել։ Հա, խմել եմ երկու անգամ, հա, խմել եմ, չեմ ասում չեմ խմել, երկու անգամ, հա, եղել է, այն էլ բանառիտների վաղ, տղամարդիկները ասենք եղել է իմ խորտ բանախբերը, եղել է բան հոպարից տղեր, չեմ ճակում խի, իրանք իմ համար խտղե։ Պաստորեն, ընդամենը մի քանի անգամ է խմել, ինչպես Լավիկն է ասում։ Դե եթե իր համար այդ մի քանի անգամ այդ խմելը խորտ աղբոր հետ, ընկերոջ հետ, հոպարի տղու հետ, տան մեջ փոքրիկ երեխաների մոտ, դա իմ համար անորոշ է, ալկոհոլիզմով տարապող տղամարդու համար հրաժարվել, որ ինքը խմիչք է օգտագործում, միշտ այդպես է, իրենք ասում են, որ մենք չենք խմում։ Երեխաների հետ բաժնի չի էլ շփվում։ Չէ, երեխաներին չի տեսնում, չի շփվում, 3 տարի ինքը ընդհանրապես գաղապարտ չունի, թե իր երեխաներին ինչ է գերել։ Բայց ամուսինն էլ ասում է, որ տան հասեն չգիտի ձեր։ Ինքն այն ստար է եղեգնածոր ու ընդեղ թողե գնացել, ոչ չգիտի մեր հասցեն։ Դուք նույն տանն եք ապրում ինչև հիմա։ Չէ, ես տեղափոխվել եմ Վարձով, մի քանի բնակարանում եմ բնակվում ինչև առայսօր։ Դա կարող է նշանակել, որ ձեր հասցեն չգիտի։ Ոչ, ինքը եթե մեր հասցեն չգիտի, նախ ինքը մեր հասցեն լավ էլ գիտի, որովհետև այնտեղ սաղին էլ ճանաչում է ինքը, գարա մի 5-10 վարկյաների ընթացքում գտնի իր երեխաներին էլ ինձ էլ։ Ուղղակի ինքը չի ուզում, որովհետև իրան խանգարող հանգամանքներ կան կողքից։ Այսինքն դուք երբևէ չեք խոչընդոտել, ճիշտ եմ հասկանում, այսինքն օրինակ եթե 5-ն էլ հենց այս պահին ուզենա իր երեխաներին տեսնի, շփվի, դուք որևէ կերպ չեք խոչընդոտի։ Այո, որովհետև նաև իր երեխան ինչա նշանակում ինքը կարող է խոչընդոտել կամ ոչ, ինչ գործողություններ են արվել, նախև առաջ որպեսի հասկանալի լինեն, որ կան խոչընդոտներ, որպեսի հայրը կարողանա տեսակցել։ Ինչպես նաև օժանդակել դաստիարակության եւ զարգացման գործում երեխաներին եւ առավել եւս երբ նա պատասխանատու է նաև նրանց ամենօրյա հացի համար։ Ինչպես է գործողությունն արվել։ Համոզված եմ ոչ մի եւ այնպես չի որ խոսքի մեջ հայրը այդպես էլ չի խոսում։ Կարծես բացարձակ անտարբեր եւ ուղղակի այդպես է ստացվել տարբերակով։ Ճիշտ է, ես էլ նկատեցի, որ ձեր ամուսինը կարծեք թե նույնիսկ անտեղյակ է, թե ինչի համար է բաժանություն եղել։ Ինչ որ միտեղ ես իրեն հասկանում եմ, տեսեք, դուք ասիք, որ առաջորդանից նույն իրավիճակն է եղել, բայց նույն իրավիճակում դուք ունեցել եք 3 երեխա եւ հանկարծ մի օր որոշել եք ձեր կյանքը փոխել։ Գնալուց առաջ բացատրվել եք, ասել եք, թե ինչու եք դուք բաժանվում եւ ինչու է ձեր որոշումը վերջնական։ Ես պատասխանեմ ձեր հարցին, մենք գնալուց առաջ իրար հետ ընդհանրապես խորհրդակցել ենք, որ ինքը չի կարում աշխատի, գործ չկա, պետք է ընտանիքով տեղափոխվի աշխատելու համար, գնացել ենք աշխատելու համար, դրանից հետո ինքը չի ուզեցել ընդհանրապես դուրս եկել տնից, գնացել է ու իրականում Սլավիկը պատասխանեց մեր այդ հարցին իր հեռանալու եւ ձեզանից հեռու լինելու մասին։ Սլավիկի մտքերը այսպիսին էին. Ես աշխատում եի, պահում եի իրանց, խի գնաց, հիմա էլ ինքը ասենք հավայ քաշքշուկի մեջ գցեց ինձի, մի անգամ զանգել եմ, ասել են Մալիշկայում է ապրում, մի անգամ գնացել եմ Եղեգնաձոր, ասել են Ծակարում է ապրում, ես չգիտեմ կոնկրետ ասա, ես սովա դրջան, ոչ տուն ունեմ, ոչ տեղ ունեմ, 16 թվականի օգոստոսի 13-ից, չէ 10-ից, ինքը գնացել է, իր հայրական տնից, ես էլ ասենք մի քանի անգամ զանգել եմ, չի պատասխանե, ես է թողել եմ, եկել եմ, ասենք, որ ինձի գործ ճարեմ, այն էլ չեմ կարացել։ Ինձի մարդունը զանգել են միլիցաներից, բաժնից, ես գնացել եմ, գնացել եմ ընդեղ, իրանց էլ կանչ է բերել են ընդեղ, ինչ կա, ասենք, բանը կարել, խոսացել ենք, մի հատ էլ քարտ կար, ինչ-որ 500 000-ի բազար էին տանում, ես այդ քարտը տվել եմ իրանց, բան երեխի, երրորդ երեխի քարտ, այդ բանը փողը, իրան բան երեխի հետ տեսել եմ, մեկ քյավառը դատարանում երեխեքին հետ որ տեսել եմ իրան, մեկ էլ որ իրան երեխեքին էլ չեմ տեսել միջև այսօր տեսել եմ բանում, ես Սևանի դատարանում։ Պաստորին, ոստիկանությունում ու դատարանում եք միայն հանդիպել։ Այո, ոստիկանությունում ես գնացա դիմել եմ, որ ամուսինը տնից դուրս է եկել, այսինչ օրը ու չի վերադարձել,
գնացել եմ դիմել եմ ոստիկանություն, որ գտնեմ բերեն, հասկանանք ինչ է կատարվում, որ ինքը գնացել է ու հետ չի գալիս։ Այսինքն բացարձակապես անտեղյակ եղել, թե նա երբ է գնացել, ինչ ժամանակահատվածով է բացակել, անհանգստացել եք դրա համար, չէ՞, ոնց հասկանում եք։ Ինքը որ ինձ ասում է, թող է հեռացել եմ, չի թող է հեռացել, չի թող է հեռացել, ինձ թողել է Եղեգնաձորում երեք երեխաների հետ, ուրիշի տանը վարձով բնակվելուց ինքը թող է գնացել է։ Հասկանալի է, իսկ մեկ բան հարցնեմ, ձեր ամուսինը ինչ տարիքի է, ինչքանով է տարբերությունը ձեր միջև։ Ես 25, իսկ ինքը 27։ Երկու տարվա տարբերություն։ Տեսեք, գիտեք, իհարկե բնականաբար բնավ գովելի արագ չի ամուսնու կողմից կատարվածը, բայց ես տարիքային այդ չեմ, ինչու եմ միշտ հարցնում, որովհետև կարծում եմ այստեղ երկուսն էլ օգնության կարիք ունեն, թե հոգեբանական եւ նաեւ թե իրավական, որովհետև մարդիկ չեն հասկանում, թե եւ իրենց իրավունքները եւ իրենց պարտականությունները։ Տեսեք, նա մահանա է, այսպես ժողովրդական լեզվով ասած, բերում, որ իրեն ուղղակի տեղը չեն ասում, նրա համար նա երեխաներին չի փնտրում, սակայն կարծում եմ տեսախցիկի առաջ ամեն դեպքում որոշակի օբյեկտիվ հանգամանքներ նա բերեց, ընդհանրապես խուսափողական պատասխաններ ամեն դեպքում չէր տալի։ Դրա համար կարծում եմ պետք է նաև ամուսնու հետ էլ աշխատել, որովհետև մենք պետք է այն փաստերը բերենք, որ այդ փաստերով ի վերջո հանգենք նրան, որ դուք ամուսնու, որ դուք միանաք, չեմ ասում կոնկրետ դուք հենց ձեր ամուսնու հետ, այլ ընդհանրապես, որ ընտանիքները ուղղակի չկազմալուծեն։ Տեսեք, դուք մտել եք դատարան, չէ, համապատասխան գործողություններ են տեղի ունեցել, որևէ միջոց ձեռնարկվել է, որպեսզի դուք միանաք, դուք որևէ քայլ արել եք, ընդունեք, նա շատ վատն է, իսկապես կա բացասական երևույթ։ Դուք որևէ միջոց ձեռնարկել եք, որովհետև դուք ինքներդ ասում եք, ես միայնակ եմ որոշումները կայացրել։ Միայնակ 16 տարեկանից սկսած դուք որոշել եք, անգամ ձեր ծնողները համաձայն չեն եղել։ Պարոն Դավթյան, ես հասկանում եմ ձեր միտքը, բայց ինչի պիտի բոլոր բաժանված զույգերը միանան։ Պարոն Մուրադյան, գիտեք, որովհետև պետք է հասկանան ընտանիքի գաղափարը որն է։ Եթե չկա ընտանիք, ի՞նչ գաղափար։ Հասկանալի է, բայց տեսեք, յուրաքանչյուրը որևէ կերպ չի արդարացում, եւ մենք փոխանակ ասենք, որ պետք են այդպիսի ընտանիքները չկազմվեն, որովհետև այդտեղ ընտանիք չկա։ Մենք մտածում ենք, ի՞նչ անենք, որպեսզի այդպիսի ընտանիքները ոչ թե չփլվեն, այլ վերամիավորվեն։ Եթե մարդիկ չունեն տարական մարդկային պատասխանատվություն, ի՞նչ նշանակություն ունի նրանց տարիքը, սեռը եւ ծնողի պատասխանատվությունը երեխայի առջև։ Իհարկե նշանակություն ըստ իս ինչ որ շապով ունի, դա աշխարհընկալումն է, փորձը, գիտելիքը, որը շատ դեպքերում ամենամեծ թերությունն է զույգերի մոտ երիտասարդ։ Ամենակարևորը, ես ինչու ասեցի տարիքային տարբերությունը եւ ինչու դա հարցրեցի ես, դա այն էր, որ միգուցե հենց նման երիտասարդները նույնպես բավականին ուժ օժանդակության խնդիր կա եւ այստեղ միայն սոցիալականը չի, նաեւ այստեղ հոգեբանական աջակցություն է, եւ եթե մարդիկ դիտակից դեպի հետ էլի ամուսնության պահին Ալան եղել է 16 տարեկան եւ նրա ամուսինը 18 եւ այդ պահին որ դուք պատմում եք, ես կարծում եի, որ գոնե տարիկային միջով մի տարբերություն կա, երբ որ դուք ոնց որ վստահել եք այդ տղամարդուն, այսպիսով մեր համար գաղտնիք մնաց եւ հիմա ավելի շատ է այստեղ ինտրիգա կա, թե դուք ինչու ընդունեցիք այդ որոշումը, որտեվ բացարձակ չեմ պատկերացնում, որ 18 տարեկան տղան էլ իրա գլխին որոշում ընդունեց, ծնողներին ուղարկեց, ոչ մի ծանոթություն չկար, դրդապատճառ չկար, 18 տարեկան տղամարդը ինչ ա Դրանից 16 տարեկանում նշես նաև Ալան իր պատմության մեջ, որ դեռևս նշանված ժամանակվան ուզես նշան հետ տալ, այսինքն ի սկզբանե չկար, հա, այդ մոտիվը, մղումը, սեր ասվածը, բարձրուն իմաստով իր մայրիկի ոտքը կտրված էր, ուներ շաքարային դիաբետ, շատ ուժեղ, մայրիկն էր իրան ստիպել, որ դու պետք է ամուսնանաս, բերես հարսկին, որը որ ինձ պահի էս վիճակում։ Մայրիկի հետ էլ է մեր տուն էին եկել, չգիտեմ, ես 16 տարեկանում համոզեցին, մայրիկը համոզեց, որ ամեն ինչ լավ կլինի։ Ալա ջան, այնուամենայնիվ ինչ որ բաների վրա համոզվեցիք, չէ՞, ինչ որ մի բան այդտեղ գրավիչ եղավ ձեզ համար, ինչն է։ Տղամարդու մոտիվացիան պարզ է, բայց ձերը ոչ, դուք ինչի համար։ Տղա, հասկանալի է, թե ինչու 18 տարեկանում որոշեց ինչ որ մի կին առողջ բերի իրենց տուն, որը բայց Ալան դες պատասխանում է, որ ոչինչ չի եղել, ուղակի Բայի ազդեցության տա։ Պարոն Ներեգություն, ուղղակի չի լինում, եթե դրա ծնողները Ալայի ծնողները դեմ են եղել եւ նա ինքնուրույն որոշում է։ Պարոն Ներեգություն, դուք այս հարթակի պատմությունները լսելով չեք հասկացել, որ ուղղակի լինում է։ Եւ եթե ուղղակի չլիներ, մեզ մոտ երեխաները հասցնա։ Պարոն Ներեգություն, եթե դա չլինի ուղղակի, մեր երկրում
երեխաները չեն ամուսնանա, որովհետև դա արվում է ուղղակի։ Եթե ձեզ պետք է, որ դրա անունը դնեք ուղղակի, դրեք ուղղակի, բայց դա երբեք ուղղակի չէ։ Լավ, ես չդնեմ ուղղակի, դուք դրեք անուղղակի, որն է տիկին ծա։ Առաջին հերթին սա վարքային նորմա, շատ հնարավոր է, որ ընտանիքում հաճախ են խոսել, դե ավարտի ամուսնանա, սովորելու սեր չունի, կամ շատ հաճախ իր շրջապատում տեսելա, որ աղջիկները շուտ են ամուսնանում, թե չէ տանը կմնա։ Այո, այո, դա միանշանակ ոչինչ տոկոս եղել է։ Աշխարհ ընկալումն է, սա մեր ասած դաստիարակությունն է։ Դա բայց պատճառ չէ, չէ՞ որը, կա մտնոլորտ։ Դա մտնոլորտ է, դա պատճառ չէ։ Դա հենց պատճառն է, առանց պատճառ ոչինչ չի լինում։ Մտնոլորտի մեջ պատճառը ո՞րն է։ Տեսեք, երկի մոլորակի ամենաուժեղ օրենքը պատճառ հետևանքային կապն է։ Պատճառ կա եւ կա հետևանք։ Եվ որի պայմաններում շատ դեպքերում այդ փոխկապակցությունը մենք չենք կարողանում բացահայտել, տեսեք, որովհետեւ այդ փաստերը մենք պետք է մանրամասն ուսումնասիրենք եւ հասկանանք, որն է պատճառը։ Ես համոզված եմ, որ Ալան շատ լավ այստեղ թաքցնում է, թե պատճառը որն է եղել։ Միգուցե տղայի տեսքը իր դուրը եկել է, ինչ կա դրա մեջ։ Կարող էր ասել, չէ՞ նա, ինչ է նշանակում ծնողները դեմել եւ հանկարծ ինքը ուղակի որոշեց համաձայնություն տալ, որ գնա Բանդարյան, գուցե եւ հենց այդ աղջիկական ռոմանտիկ վիճակն է։ Դա պատճառն է։ Բայց դուք արդյոք գիտակցում եք, որ նա չի պատրաստ չի դա ասելու։ Դե չասեց, ասեց ուղղակի։ Չի լասի, ժպտաց։ Դե դրա մասին, այ ես խնդրեի, որ մեր յուրը ամբողջությամբ ներկայացնի, որպեսզի մենք կարողանանք ճիշտ գնահատականը։ Բայց եկեք մի բան էլ հասկանանք, ասացեք դուք 16, ինքը 18-ում ամուսնացա, այնուտով բանակ։ Չէ, բանակ չի գնացե, ինքը խնամակալություն ունեցա մայրիկին։ Առողջական խնդիրներ ունեցող մոր պատճառով։ Մոր պահելու պատճառով, որովհետև մայրը ոտք չուներ։ Ու նաև դուք ասացիք, որ երրորդ երեխայից հետո ես հասկացա, որ ինչ եմ արել։ Առաջինի ժամանակ չհասկացաք, ինչ եք անում։ Ոչ։ Երկրորդի ժամանակ չհասկացաք, հենց երրորդից հասկացա։ Երրորդից հասկացա այն ժամանակ, որովհետև ասենց ասեմ, երկրորդի ժամանակ ախպերս իրան տարավ Ռուսաստան, ինքը նորմալ աշխատում էր, ախպերս գումարը ուղարկում էր, որ ես երեխաներին այդպես դնել եք, այստեղից այդ մարդ ունել է օգնություն պետք։ Իմ ասած հենց դրանում է, տեսնում եք, ձեր եղբայրը փորձել նրան օգնել, աշխատացրել եւ ամեն ինչը նորմալ է եղել։ Այ երբ որ նա մնացել է միայնակ, սոցիալական խնդիրները առաջ են եղել, նա ընկերներ արդյոք պատմությունը այսքանով սահմանափակվում է եւ միայն սրա մասին է, փորձենք հասկանալ դաթարից հետո, սա կիսաբաց լուսամուտներն են, մենք փորձում ենք հասկանալ ով է փախել։ Ով է փախել, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Մեր մասին ամեն ինչ կարող եք գտնել երակի www.kisabatslusamutner.com կայքում։ Այցելեք, դիտեք բոլոր թողարկումները առաջինը հենց այնտեղ եւ կատարեք առցանց նվիրատվություն բոլոր այն հյուրերին, ովքեր օգնության կարիք ունեն։ Ժամանակն է լսելու նաեւ Շողակաթ Հակոբյանի «Ալայի մայրն է մեզ միանում», դիմավորեք։ Բարի երեկո, տիկին Շողակատ, երբևէ փորձել եք ձեր փեսայի հետ հասկանալ պատճառը, որն է բաժանության։ Շատ։ Միշտ խրատել եմ։ Բալես, տղա ջան, փեսա ջան, ճանապարհ սենցա, զանգել եմ իմ հարազատներին, զանգել եմ իմ շրջապատին, խնդրել եմ, տարեք թող աշխատի, գոնե գումար վաստակի, բերի իմ երեխեք, սկզբից մի հատ էր ասի, աղջիկ ջան, ոչինչ, դիմացի, քո բախտն է։ Ասել եք ոչինչ, բայց ի սկզբանե դեմ եք եղել, չէ՞ որ ձեր աղջիկը ամուսնանա։ Աղջիկը չլսեց ինձի։ Աղջիկը չլսեց, ասեց մամա ջան, իմ բախտն է։ Ես դա եթե չեմ կարողացել հասկանալ, չգիտեն, մեջն ինչ կա։ Իմ աղջիկը ասում էր, գուցե լավ կլինի, մամ ջան։ Ինչից ելնելով էր ասում, որ լավ պիտի լինի։ Դե դուք չեք կարծում, հա, էլի ամուսնացի, բալես, գնա երջանիկ եղի, բայց ինչի։ Ինչի՞ հենց հիմա։ Բայց ես խոնարհ կլինեմ, ոչինչ, իրար կհասկանանք, աշխատենք, մեշ-մեշկի կտանք, նամուսնուդ հասիբն լավ բան է, մենք միշտ խրատում էինք, աղջիկ ջան։ Լավ, այդ ամեն ինչը ուզում էիք, բայց չեղավ, պատճառը բաժանության դուք կարող եք կոնկրետ նշել։ Եթե տան ընտանիքն անհասկացող եղավ, ճիշտ է, ուղղմածի խնամիս մեծ կին էր, արդեն 60 անց էր, հիվանդ էր, մի ոտ կտրած, թոշակ էր ստանում, երեխեքին միանվակ թոշակ էր ստանում,
տաքսի էր բռնում, մի օր խորտ տղի տուն Աբովյան, թող ինքը լսի այդպես չասի սուրտ ասում, մի օր նրա տուն, այդ փողը ծախսում էր տունը, օրվա հաշ չկար։ Պարոն Մուրադյան, մի հատ սենց բան ասեմ ձեզ, եթե ես եմ մեղավոր ու ես ինչպես ինքն է նշում, ես թողե հեռացել եմ իրանից, ինքը ինչ գործ ունի այսօրվա դրությամբ խորտ եղբոր տունը, եղբոր կնկա հետ, եղբայրը մահացած է, խորտ եղբայրը, իրանք միասին եկել էին դատարանում, ինչ գործ ունի խորտ եղբոր կնկա տուն։ Դուք ակնարկ եք անում, որ նրանք միասին են։ Ես ոչ մի ակնարկ չեմ անում, ուղղակի հետաքրքիր է իր երեխաներին թողնելով, ինքը խիա գնաց է ընդեղ, եթե ինքը իր երեխաներին չի կարողանում պահել, միգուցե այդ խորտ եղբոր կինը ասեր, որ գնա քո երեխաներին պահի, գոնե ես լավ շատ վատնեմ, հազարից մի անգամ, շաբաթը մի անգամ, 10 օրը մի անգամ, իր երեխայի ձեռը բերեր, ինչ որ մի բան տար, մի հատ հագուստ, մի բան էլի, թող բերեր տար, ասեր, ես վերցրա հագցրա քո երեխային ու թող ես վատանեմ։ Բայց ձեր ասած հենց ակնարկ էր։ Մի բան էլ ասեմ, ես չեմ կարող ակնարկ անել, ուղղակի ինձ հետաքրքիր է, ես ձեր կարծիքն եմ ուզում իմանալ։ Բայց եթե դուք արդեն իրենից առանձնացել եք, ձեզ ինչն է հետաքրքիր, ձեզ պետք է հետաքրքրի միայն ձեր երեխայի շահը այս պահին, որովհետև դուք ցանկություն չունեք ոնց հասկացա միանալ։ Բայց պարոն Դավեթյան, արդյոք ալա դուք որոշել եք արդեն, որ իրենից բաժանված եք, թե ուղղակի ակնկալիք ունեք, որ պիտի գա, պահանջում եք իրեն։ Ես միշտ ակնկալիք եմ ունեցել, որ ինքը մի օր կգա կհետաքրքրվի, մի օր կգա իր երեխաների մոտ, ներողություն էլ իրականում ես ընտանիքը։ Հաստատ այլ են ցույց տալի ախր։ Չէ, չէ, բերեք սրանք իրավիճակը, էլի խնդրում եմ, որպեսզի այդ ընտանիքը վերակազմավորվի, վերամիանա, էլի ուղղակի խնդրում եմ։ Մայրն, եթե երեխաներին շաքարով վահավոր վատանում էր, իմ աղջիկը հղի էր, երեխաներին պահի, թե նաև ցանկանում էր տղամարդ ձեր կողքին, ոչ, ես տղամարդ չեմ ցանկանում, եկեք իրար լսենք, հա, գներեք հարցիս համար հազար անգամ, ես տղամարդ չեմ ցանկանում, որովհետև ձեր տղամարդը, ես չեմ ասում այլ տղամարդ, ձեր տղամարդու մասին է խոսքը, իրականում ձեր ընտանիքը հավատացեք, հայքայված չէ, կա խնդիրներ, որը սոցիալականը հիմքը հոգեբաններեք փաստեն, իրավական առումով եւ սոցիալական առումով, եթե ձեր ընտանիքը փորձեք համախմբեք, դուք ինքներդ զիջեք, ձեր ամուսնուն ընդունեք, այո, դուք հիմա ակնարկ եք անում, ես չեմ ուզում այլ ասպեկտից դա դիտարկեմ, միգուցե դուք էլ պիտի որոշակի քայլեր անեք այդ ուղությամբ։ Ես Հարոն Սահակյան, ես ուզում եմ հաջորդ տեսանյութից հետո տեսնել, արդյոք կիսելու եք սեփական կարծիքը ռոպեներ անց, եւ արդյոք հնարավոր է արդեն իրարից դատարանով բաժանված զույգին նորից միանալ Սլավիկի նման դիրքորոշումից արդեն ոչ ակնարկից հետո։ Եղինաձոր բանաշխատում էի, այդ իր ասած ոչխան էի պահում, ասենք դե գնացի գործ կար, բանանտենիկով գնացի, ես այդտեղ եմ աշխատել. Ես քնել եմ սարը դոմիկի մեջ, ինքներ տունը ու տվյալ տղի հետ։ Ես կարամ էդի ասեմ, այդ տվյալ տղի բանախբերն էլ կռիվ, ինքներ ասում ես եմ սիրում, նրա համարընձի խպեցին, ունկս ջարդեցին, թևս ճղեցին, ասենք կինը էտում ես գիշերվա ժամին տուն չի լինում, իրեկին, ուր պդիլնի, էներ խալխի տղի խեր, ուր պդիլնի։ Դե լսեք, ինքը որ այդ կոնկրետ նույն տան մեջ նա թողե գնացե, մինչև եսի մի երբ։ Ո՞վ է այդ տղամարդը եղել։ Այդ տղամարդը եղել է իր շեֆը, այդ առաջինը, երկրորդն էլ ինքը խիա գնացե քնե դոմիկի մեջ։ Թողենք այդ հարցը որտեղ է քնը, հարցը դուք հարցին պատասխանեք պարոն Մուրադյանի, այսինքն շեֆը հասկացանք վերը թողել է, այսինքն դուք եք մտածում եք, եթե լավ թողել է, դե որ թողել ես, հա տենց, ոչ, բա ինչ եք ուզում ասել, հասկացանք սխալ է, հասկացանք թուլական տղամարդ է ինչ որտեղ, ձեր քայլը մեկնաբանեք, լավ, առաջին դուք սիրեկան ունեք թե չէ, կներեք էլի, բա ո՞նց է լինում, որ ձեր ամուսին ասում է գիշերը 3-ին գալիս եմ, տունը չի, սուտ է խոսում։ Որտեղից, եթե ես ունեմ 3… Որտեղից, խմելուց, ընկերների տեղից… 3 հատ երեխա ունեմ, ցավը տանեմ, որտեղից կամ… Որ ձեր անձնականի մեջ ենք մտնում, ուղղակի որ դուք ասում եք շեֆին բերես թողեց, այսինքն որ թողեց ինչ, սխալ արե, կներեք շատ սխալ արե, բա ձեր գործողությունները… Ձեր հարցին ես ուզում եմ, փորձում եմ պատասխանել, բայց դուք չեք հասկանում, թողել է նույն տան մեջ, նույն… Երեք սենյակի մեջ, ուրիշի տան մեջ, ես ամեն երեկո իմ երեխեքին վերցրա սենյակի դուռը փագե քնել եմ, ինքն էլ գնացել է դոմիկնա քնել։ Հա դե այդպես մեկնաբանեք, հետաքրքիր է։ Չէ, բայց որտեղ է քնել, ձեր նախկին տղամարդը ասում է, որ խնդիրը եղել է իր կարծիքով ձեր դավաճանությունը։
Եվ ես խնդրում եմ, այդ մարդուն, որ ինքն ասում է, հեռախոսի համար։ Ոչ, խնդիրը եղել է պարոն Մուրադյան, աղբորս գազել է, ջարդել է, որը որ ինքը վախեցել է, թողել է, փախել է, որ աղբերս կբռնի։ Նորմալ է, դա էսեք։ Անընդհատ մենք շերտեր ենք բացահայտում։ Դուք նախնական զրույցում ասում էիք, որ դուք վիրավորված եք եղել նաև, որ ձեր նախկին տղամարդը պատրաստ է եղել ձեզ երեք երեխաների հետ միասին փոխանակելու երկու ոչխարի հետ։ Այո, ճիշտ է, ասելա տանենք տղաներով ուտենք, այնա թող լսի ու սուտ չկա, այդ ինքն էլ հոգիկան հիվանդ տղա է, այդ ոչխար պահող։ Այդ ոչխարը իրան է, ինքն էլ մի քիչ այն չի էլի, չգիտեմ ինչա, բայց… Թոշակա ստանում, հիվանդ տղա է։ Ասելա երկու ոչխար տուր տանեմ, կնգաս և երեխաներիս կթողեմ քեզ։ Ձեզ որպես կիներ տալիս, հա, ուրիշ տղամարդու օգտագործման, ներեղություն եմ խնդրում արտահայտությանս համար։ Այսինքն դուք պիտի փոխարինվեիք երկու ոչխարների հետ, որ իրենք տղաներով ուտեին, խմեին, դուք էլ գնայիք այնտեղ, ճիշտ եմ հասկանում։ Ճիշտ եք հասկանում, հարգելի եմ քեզ։ Հասկանալի է դառնում, լավ, ձեզ հասկացանք, երեխաներն ինչ կապ ունեին։ Եվ երկրորդը, ձեր տղամարդը նաև մի արտահայտություն արեց, իհարկե բավականին իր համար տհաճ է, որ ձեր տղամարդը նման հարցեր է բարձրացնում, անկեղծ եմ ասում, ես անձամբ դեմ եմ նման հարցին, կապ չունի ձեր մեջ ինչ է եղել, ինչ չի եղել, ես կարծում տղամարդը դա չպիտի ասի, սակայն մեկ հետաքրքիր բան էլ ասեց, որ ըստ էության մյուս տղամարդը, որը ձեզ ցանկացել է, իր հետ վեճ է բռնվել և ինչ-որ սիրո խոստովանության մասին է խոսքի գնացել, դրանք համապատասխանում են իրականությանը թե ոչ, և արդյոք դա չէ եղել պատճառներից մեկը, որ դուք իրարից առանձնացել եք, և նա ըստ էության անտարբերություն է ցուցաբերել և ձեզ, և երեխաներին։ Այսօր, քանի որ որևէ մեկը չի օգնում ընտանիքին, հայրը այդ թվում երեխաների մասին հոգ չի տանում, դուք ծանր ֆինանսական կացության մեջ եք, չէ՞։ Այո, շատ։ Ապրում եք Վայոց Ձորի մարզի Գլաձոր համայնքում, որտեղի համայնքապետանից մենք փորձեցինք պատասխաններ լսել ընտանիքի մասին, աշխատակիցներից մեկն է համայնքապետանի խոսել։ Ինքը, որ մեր գյուղեկավ, սկզբից ինքը բնակվել է 30 փողոցում, 30 փողոցում, հա, ուրիշի տաներ ապրում, իր վարքագծի պատճառով տանտերը հանեց տնից իրեն։ Շատ ագրեսիվ աղջիկ է, երբ անգամ ենք հետ առնչվել, ինքը մեր համայնքի բնակիչ, արդեն բնակիչ է։ Ինքը փաստացի գրանցված է, բայց մեր գյուղացի չի։ Նպաստի հետ կապված, շատ ագրեսիայով, թե մենք պետք է ամեն ինչից տեղեկացած լինենք իր նպաստի թղթերի հետ կապված, չասեցինք աղջիկ ջան, համբերի, հերթով, կարգով տեղեկանքը գրեցինք, տվեցին, գնաց։ Ասում էին, որ շատ երիտասարդներ են գալի գնում, վերջը տունը սարքում են, ոնց որ խմում են, ծխում են, այտենց այդ տանտերը հանես տնից։ Հիմա այն մեղադրանքները, ինչ որ դուք էիք ասում, ամուսնու հասցեին, համայնքապետանի աշխատակիցը ձեր հասցեին է ասում, ոնց կլինի այսպես։ Ես իր ասացից ընդհանրապես տեղյակ չեմ, ընդհանրապես տեղյակ չեմ, թե ինքը ինչի մասին է խոսում, իսկ ինչ վերաբերվում է այդ տանտերը, խիա ինձ դուրս հանե, դուրս չի հանե, իրանց տունը գնորդ էր եկե, Գլաձորից, եկավ, ասես, որ իրանց հետ գնորդների հետ եկավ, ասես, որ խնդրում եմ էլ տունը ազատեք, գնորդ է եկ տանը, բա եթե տենց աղեղ է իմ վարկագիցը, խի ես մի տան մեջ, ես ես արդեն 7 ամիս այդ նույն տան մեջ եմ ապրում, իմ հարևանները իմ դիմացը, սաղ Վարսավիրանոցը իմ դիմացը, սաղ կողքերս հարևանությունը, բա խի մի հատ բողոք չեմ լսում հարևաներից, եթե ես տենց վարկագից եմ ունեցել։ Տիկին Ալա, իհարկե մեր հասարակության մեջ ծխելը այսպես պիտակավորված ինչ-որ մի բան է, ոչ թե առողջության հետ կապված են ասում, որ չի կարելի ծխել, այլ պարզապես վարկագծից։ Պարոն Մուրադյան, եթե ինչ-որ ծխել կա, չգիտեմ ինչ-ինչեր կա, ես համաձայն եմ դրան, ես ներս չի, որ իմ առած քայլից կարամ հետ կանգնեմ, չեմ կարա հետ կանգնեմ։ Ինչ նկատի ունեք։ Եթե ծխելու մասին է խոսքը գնում… Ծխում եք։ Ես չէ, չեմ ծխում։ Բա ով է ծխում, ինչ է։ Անտեղ ոնց որ ասեց հավաքում է ջահելությունը… Երիտասարդներ են գալիս, խմում եք, ծխում եք։ Հա, այսինքն այդ ինձ է վերաբերվում, թե ինչ-որ երիտասարդ… Ձեզ է վերաբերում, ձեր հյուրերին է վերաբերում։ Երիտասարդ իմ տղեն է գնում իր այդ տանը, ինչի են ձեզ այդ տանից հանել իրականում, տունը վաճառվում էր, թե ոչ, մենք զրուցել ենք տան տիրոջ հետ։ Ասին մենակ տանից զգուշվնեք, մաքուր պահեք, են երկու հատ բաղչա է, ջրեք գերեք խմեք, ոչ մի բան բացառապես, երկու ամիս մեջ ամիս աղբեր, ավիրել էր,
կեղտոտ, մուխտար, ծրիր, ծական, ասելու չի, բեր չնկարագրեմ, էլ ասեմ, պետք չի, ասենք, որ մտնում ես գոմը կան խոզանոցը, ավելի հարմարի, ասենք, ավելի սյուրնի, կան թե մեր վերի հերանցս պունը, զանգում էին այանդով, ախը սեշչինի, ախը շերվակեսին, ախը տենց, ախը նենց, ախը նենց, ասեմ, այդ ծավը տանեմ, հա, ինչ անեմ, ավտոներ են գալի գնում, հիմնական, իմ հերանստունը մաքուր չպահելու համար և ահավոր անտանելի բաներ անելու համար։ Իրան երևի գիտեն էլ, թե չէ մենք էտ ուտենց չենք իմաքսուր շատ։ Ես հիմնականում իրանը հանել եմ, են բանի համար, որ շատ անտանելի ձևով իմ հորտունը կեղտոտ էր պահում, իսկ ինչ արել է, ասիմ, դախին կրպել, ոչ ինչ էլ, էթմ էի լացում է, լացում է, լացում է, այ անդու զազա իշկլի խթրում, սատանը մետ էր եխիքի հանը, մի ամիս երկուս է, իրեքը, արդեն էլ չկար էլ, ասենք, Պարոն Մուրադյանքի, ես ես մի տունը կեղտոտ չեմ պահում։ Եկեք խիով չխոսենք, էլի, այսինքը դուք մի անգամ արդեն տենց կեղտոտ պահել եք, որ իմա այսի մաքուր պահենք, որ ստեղից է չէ անեն ձեզ դուրս։ Բայց խիպետք կեղտոտ չեմ պահել։ Բայց մարդիկ պաստում են, չվ Ասում եք, քիչ առաջ դուք ասեցիք, որ այս մարդիկ բնականը վաճառել են, դրա պատճառով եմ դուրս եկել։ Փաստացի հերքում են մարդիկ, դեռ մի կողմ եմ դնում, այն որ լրիվ ուրիշ բան են ասում։ Փաստացի հիմա ճիշտ բան չէիք ասում, ճիշտ է։ Ճիշտ չէիք ասում, որ տունը վաճառել են, դրա պատճառով են ձեզ հանել ընտեղից։ Չեմ վաճառել, նորդներն են եկել։ Ձեր անձնական կյանքն է, դուք կարող եք անել։ Ուզում եմ հասկանալ, ինչի են այս համայնքում, եթե այդպես չի ձեր պահվածքը, բոլորը ձեր դեմ, ինչի։ Նույն համայնքապետարանի, համայնքապետը 5000 դրամով, ասենք, փորձում է օգնի, ես շնորհակալ եմ իր 5000 դրամից, փորձում է օգնի շատ նեղ, շատ անապահով վիրահատված երեխու, կամ չգիտեմ, առողջական խնդիրներ ունեցող երեխաներին փորձում է 5000 դրամով օգնություն տա, ես իրանց 5000-ից եմ շնորհակալ։ Նայեք, աշխատակցի նախ աշխատակցի վերաբերմունքը կորեկտ չէր։ Պարոն Դավթյան, մենք երբև է, ինչ-որ մեկի ասացը հալա ջյուրի տեղ ընդունել։ Առավել ևս, երբ նա ասում է եկավ շատ ագրեսիվ, պահանջելու երեխաների նպաստը շատ ճիշտ է արել, ոչ միայն պետք է պահանջեն, ինքը դեռ ձեզ մոտ պետք է չհասնեն էլ, դուք պետք է այդ հարցով զբաղվեիք, ասելով սպասեք հերթով ամեն ինչ կանենք, այն դեպքում երբ երեխաների նպաստը դա սպասողական գործընթաց չէ, այլ օրվա հացի խնդիր է, ապա քաղաքացին իրավունք ունի և կարող եմ ասել ինչ-որ տեղ նաև պարտավոր է, ամեն գնով ոչ բռնի ուժերով պաշտպանելու իր իրավունքը։ Մենք խառնեցինք շեշտերը, ես նորից եմ ասում, եթե խնդիրը այնպիսի ինչ է, ինչպես ներկայացնում է համայնքապետանի աշխատակիցը և նախկին տանտերը, ապա ինչու են մտնոլորդը այլ կերպ փորձում ներկայացնել վերը թվարկած երկու անձին, ասացս դա է։ Նույն է աշխատակ ընդառում են դրա համար, պարոն Մուրադյան, միգուցե անտակ գալիս են բողոքում են համայնքից, համայնքի աշխատանքներից, և բնականաբար այդ դրա պատասխանը լինում է այն, որ մարդը ասում է, գիտեք, լսել եմ, որ այդպես է։ Իսկ ինչ կապ ունի այստեղ տանտերը նախքին։ Միշտ ապեք բոլորիս նեղանալ, որովհետև նույն տանտերը կարող է եկել Ալային ուզելով նրան դուրս հանել, խաբել, ասել, գիտես, պիտի տունը սախեմ, դուրս սարի, բայց հիմա մեզ ասում է բուն պատճառը, այն որ դուք այդքան կոկիկ չեք եղել, հնարավոր է, երեք երեխաներ կան, տրամադրությունը ընկած, վատ վիճակի մեջ, բամբասանքների և դավաճանությունների մեջ, հնարավոր է, բայց կարծում եմ, որ եթե մենք 5 րոպե առաջ խոսում ենք, որ տղամարդուն օգնություն է պետք, այստեղ կնոջն էլ է օգնություն պետք, և նույն համայնքը պետք է այդ օգնությունը կատարել, որտև բնակ չի, դժբախտությունը նաև համայնքի դժբախտությունն է, չի կարող առանձին լինել։ Չէ, հետաքրքիր խոսք է կար, մեր համայնքի բնակիչը չի, փաստացի ապրում է։ Տեսանկյունից եթե նայեմ, մենք հիմա տեսնում ենք Ալա, ով ունի ծայրահեղ ծանր իրավիճակ, և սոցիալական, և հոգեբանական, և որպեսզի ինքը նորից կարողանա վերսկսի իր կյանքը, շատ կարևոր է գիտակցել սեփական սխալները, այնուամենայնիվ, ինչ արեցի, ոնց արեցի, ինչու արեցի։ Ալա ջան, մի նեղացի և մի ընդունի որպես քննադատություն քո անձի նկատմամբ, շատ ճիշտ բան կլինի, եթե մի պահ կանգ առնես և հասկանաս քո սեփական սխալները այդ ամեն պատմության մեջ։ Հետո տեսեք, ուրիշ բան կա, չէ՞, կինը ի վերջո բաժանվելուց հետո ունի ցանկաց իրավունք դասավորելու իր կյանքը, անկախ նրանից, թե հարևանների կողմից ինչպես է դա վերլուծվում, բայց երբ որ մենք
թաքցնում ենք կամ ներկայացնում ենք ճշմարտությունը մեկ այլ կողմից, դա ի վնաս մեզ է աշխատում, առնվազն է ստաղավարում, անկախ տերը ժամը 8-ին կամ 7-ին փորձում էր ներխուժել տուն դուրը խփելով, այդ իր տունն ու վերջ, ես ոնց կարայի իմանալով, որ ինքը ամեն առավոտ ժամը 8-ին կնոջ հետ գալիս է, այս են պատշարաշ, են չի ծառջում, դուք ինքներդ թաքցնում եք ճշմարտությունը, հետո նեղվում եք, որ ուրիշները ձեզ ներկայացնում են իրենց կարծիքով ճշմարտությունը, դատարից հետո շարունակում ենք լսել պատմության մանրամասները. Ընկերներին բերում էր լսնում էր տունը օղիի համար, որ իրան բերեին օղի, հետը գոնե մի հատ հաց, որ երեխեքը ուտեին, որ ինքը չգնար աշխատեր։ Մամաս իմ երեխաներին սովաշ չի թողում, գիշերվա որ ժամն էլ ուզում է լինի, գոնե մի կտոր հաց բերում է։ Նախկին զույգի ամեն մի կողմը ասում է, որ մյուսն է փախել։ Ինչ է կատարվում, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները։ Փաստերից մեկը այն է, որ Ալան երեխաների հետ այսօր ապրում է Գլաձուր համայնքում։ Եկեք տեսնենք պայմանները։ Մի տարի է ստեղ եկել եմ վարձով մնակվելու համար։ Այս երեխեքիս տեղերն է, որ երեքով ստեղ են քնում, վաղ տալնում, որ ստեղ եմ քնցնում, երեքով տեղ չեն անում ստեղ, սրա վրա ջարդված դիվանա։ Պրոստո բացել եմ, որ երեխեքը ստեղավորվեն սրա վրա։ Այս մեր հեռուստացույցն է, որը որ էլի չի աշխատում, դրա համար եմ ընդեղ դրել։ Երեխեքը դաժե նեղվում են, որ չի աշխատում, չեն կարող մուրտ նայեն։ Այս բերել եմ պապայն ստնից այս գորգը, որ երեխեքը գոնե չսառեն բետոնի վրա քայլելուց։ Այս պատուհաներից, այս արանքներից քամի ցուրտ է փչում, որովհետև հին պատուհաներ են, իմ կրավատն է ստեղ ես եմ քնում, որը որ էլի կոտրված է, տակը փետր ենք դրել, որ մի կերպ պահի։ Ստեղ ինչ ասես գցել եմ, որովհետև ահա որ հող, փոշի, քանդված, գցել եմ, որ այդ փոշին երեխեքս կուլ չտան։ Այս համ խոհանոց է, համ էլ մեր համար բաղնիկ է, երեխեքս ստեղ են լողանում տաշտի մեջ, ջուրն էլ տաքացնում եմ սրանով։ Այս մեքենան միակ բանն է, որ ես ունեմ ստեղ, մնացածը սաղ տանտիրոշն է։ Ջուրը բացում ենք ստեղից, թափում է տաշտի մեջ, կանալիզացիա չկա, որ հետ է, վառարանը շատ քիչ ենք վառում, որովհետև վառելը փայտ չունենք։ Այս ընկույզի կեղևներն էլ տվել այսօր մեր հարևանը, սենց լսում ենք վառվում է։ Մեր երեխեքի տասից տուն գալուց հետո մենք պոպոկները ջարդում ենք և բաժանում ենք երեխեքի մեջ, քանի որ աթորչում ենք տանը, երեխեքը հատակին են նստում, մի հատ աթորատունը, այդ աթորի համար երեքն էլ կրվում են, քանի որ չեմ ուզում երեխեքը վիճեն իրար հետ, հատակին եմ նստացնում, պոպոկն էլ մեր ծառերի պոպոկն է, տանտերը թողել է մի քիչ հավաքելուց, ջարդում ենք, բաժանում ենք երեխեքի մեջ, որ համ զբաղմունք լինի իրանց համար, համ է սնվեն դրանով գոնե։ Երեխաներիցս երկուսը կուրտկա չունենալու, սապուկ չունենալու պատճառով դպրոց չեն գնացել, քանի որ արդեն ցուրտ է։ Աղջիկս այս երկու շաբաթը պարտեզ չի գնացել, որովհետև պարտեզի վարձը չենք կարում տանք։ Ինձ խորհուրդ են տալիս, որ երեխաներս տանեմ, գցեմ մանկատուն, բայց ես չեմ կարա, իմ երեխաները իմ համար ամեն ինչ են, իմ արևն են, իմ կյանքն են։ Ես որ մի բան ունեմ, ես որ մի բան ունեմ աշխարհում, դրանք իմ երեք երեխաներն են, ես իրանցից բացի ոչ մի բան չունեմ, ես իրանց համար եմ հիմա ապրում, որովհետև իրանցից բացի ոչ մեկ ես չունեմ կողքս։
իհարկե ամեն ինչ կարելի է անցյալում քչփորել, բայց փաստը մնում է փաստ, որ երեխաները շատ լուրջ խնդիրների մեջ են։ Եվ այստեղ ոչ թե ամուսիններից ով ինչ է արել, այլ որ երեխանից որևէ մեկը այսօր լիարժեք մանկություն չի ապրում, թեր սնված լինել, որովհետև օրերով կարող է հաց չլինել, կուտակված պարտքերի պատճառով նույնիսկ խանութներ արդեն առանց վճարի չեն տալիս ուտելիք։ Նորից հանգում ենք այն եզրակացության, որ սոցիալական պայմանները բերում են բավականին լուրջ խնդիրների, և մեր հասարակության անդամները ուղղակի դրանք չեն դիմանում և չեն փորձում դրան անդիմանալ, և կարծում եմ այս խնդիրը նույնպես այս ընտանիքում է։ Ամեն դեպքում շատ լավ գաղափար է, որ դուք միանշանակ կողմ եք, որպեսզի երեխայի համար ապահովեք բարեկեցիկ ապագան։ Եվ մեկ հանգամանք ես ուղղակի ուզում եմ շեղվեմ և այդ օգտագործման իրավունքով վարձակալության տրվող բնակարանների համար իգիտություն մեր բոլոր քաղաքացիներին աններին ներկայացնեմ հետևյալը։ Երբ որ դուք բնականա տալիս եք օգտագործման առումով միոսին, դա չի նշանակում, դուք պետք է ամեն օր ցանկացած ժամանակ մուտք գործեք այդ բնակարան, դուք դրա իրավունքը չունեք, և դա ամրագրված է ինչպես օրենքով, այնպես էլ ուղղակի, եթե կուզեք այսպես ասենք, բարոյական նորմերով։ Եթե այդպես է, պարոն Դարդյապի, գոնե պայմանագիր պիտի ստորագրեին առաջին հերթին։ Ինչ իրավունք պարտականության մասին է խոսքը, իրացմեջ չկա որևէ իրավունքի պարտականության ծագման հիմք, դրա համար է երբ վարձակալ եք, վարձատուն ես դեպքում գալիս է մտնում է, և որևէ իրավական մեխանիզմ չկա, որ կոնկրետ դեպքում մեր հյուրը վարձակալ կարողանա իրավունք բանեցնի։ Խնդրանքս ինչու՞ն է նաև ձեզ, բավականին հետաքրքիր, գեղեցիկ, լավ կերպար եք ասեմ ձեզ, որպես նաև տղամարդ եմ ասում, դա հստակ երևում է, ձեզ ողջունում եմ, իրավական առումով առկա է դատական ակտ, արդեն ուժի մեջ մտած ալիմենտայի մասով, ստեղ անհրաժեշտ է հասկանալ, արդյոք վերջինս ձեր ամուսինը չարամտորեն խուսափում է ալիմենտ վճարելուց, եթե վերջինս աշխատում է և փորձում է պահպանել իր աշխատավարձը, այսինքն ցուցադրել որևէ ձևով, որպեսզի դուք տեսնեք, դա նաև իրավական հարաբերության շրջանակում կարգավորվող հարց է, ինչպես նաև անհրաժեշտ է իմանալ վերջինիս անունով որևէ գույք առկա է թե ոչ, որ հավաքված գումարը դահակծառայությունում արդեն պարտավորությունը կարողանանք այլ դատական հայցի միջոցով բռնագանձում տարածել իրեն պատկանող գույքի վրա։ Պարոն Սահակյան, տեսեք, անասնապահությամբ է շատ դեպքերում զբաղվել ամուսինը, և այդ դեպքերում ոչ մի պայմանաիրավական հարաբերություններ ձևակերպված չեն, հովության դեպքում որևէ մեկը… Այո, բայց եթե օրինակի համար իրավապահ մարմինը տեղեկանա, որ վերջինս աշխատում է, թեկուզ ոչ պայմանագրային հիմունքներով, դա արդեն ալիմենտ վճարելու չարամտորեն հիմք է։ Ես այս միտքը, որ ինֆորմացիան ավելի ճիշտ, որ ունենք, չէի ուզում հատուկ բարձրաձայնեի սկզբից հաղորդման, որպեսզի կողմնակալություն չլիներ, բայց… Լրագրողը աշխատանքային նկարող խմբի հետ առաջարկեց ձեր ամուսնուն, որ անընդհատ ասում էր, տեղը չգիտի երեխաներին, չի կարողացի գալ, մենք ասացինք, որ մեր միջոցներով կարող ենք գալ երեխաներին տեսակցության, հրաժարվեց տղամարդը, և սա պարզապես ակնարկ, որ ձեր տղամարդն ասում էր նախկին, որ ձեր տեղը չի մանալու պատճառով է, որ երեխաներին չի տեսնում։ Պարզավոր տղամարդը, կներեք, խոսքը շատ կոպիտ պետք է լինի, բայց երևի ուզում են, որ կոպիտը հասնի, անասնապահությամբ զբաղվել, բայց շատ հաճախ անասունի ինստինկտ էլ չունի, որպեսզի իր երեխաների օրվա ապրուստը իրեն հասցնի, բայց ալա ջան, դուք էլ պետք է աշխատեք, միջոցներ ձեռք առնեք, երեխաները դպրոցական են, թող ձեր մայրիկը մնա երեխաների մոտ, դուք գնացեք աշխատեք, ասելով, որ չկա հնարավորություն, չունենք, այդ հնարավորությունը չի ստեղծվում, գոյություն ունեն գործնական քայլեր, որ դուք պետք է անեք, սուկ ու շիվանին վերջ, դուք եք կերակրելու այդ երեխաներին, որտեվ ժամանակին կատարել եք սխալ ընտրություն, և հիմա երեխաները չպետք է պատժվեն դրանով։ Բայց չէ՞ որ երեխաների պատասխանատուն առաջին պետությունն է, ով պետք է առնվազն այս պարագայում արդեն միայնակ մորը և երեք անչափահաս երեխային առնվազն նվազագույնով ապահովի։ Ես վերջում երկու ակնարկ կուզեմ անել, մեկը վերաբերում է ձեր համայնքապետանին Գլադորի, որտեղ կասկածում էին գրանցված էիք, թե չէ փաստացի, բայց վերջում կողմնորոշվեցին։ Երկրորդը, հիշեք, որ առնվազն 3 երեխա ձեր համայնքում սոված քնում է, դպրոց կամ մանկապարտեզ չի գնում, սրանից հետո ձեզ բարի գիշեր եմ մաղթում, իսկ մնացածին խնդրում, եթե ունեք հնարավորություն օգնելու այս կնոջ 3 երեխաների հետ, ապա արձագանքեք և հնարավորինս արագ։ Կիսաբաց լուսամուտներ.com այսօր այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։